Եվ այսպես ուշադրություն հրատապտեղի կատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Թուրքիայի ղեկավարությունը հայտնել է, որ իրենք պատրաստվում են դուրս գալ ՆԱՏՕ-ի կազմից և թուրքական ու մուսուլմանական պետություններ հետ միասին ստեղծեն նոր ուժային կառույց։ Իհարկե սա մարտահրավեր է Եվրոպայի, Ամերիկայի համար, որովհետև ՆԱՏՕ-ն այսօր աշխարհի ամենահզոր կառույցն է, որի դեմ Թուրքիան ուզում է նոր կառույց ստեղծել։ Թուրքիային այնտեղ չեն ընդունում, Թուրքիային այնտեղ պահում են զուտ նրա համար, որ Թուրքիան այսօր ինչ ցանկանում են, թուրքերը չան էին, այսինքն մուսուլմանական պետություններով նոր կառույց չստեղծեին, դրա համար Թուրքիային պահում էին ՆԱՏՕ-ում, բայց Թուրքիան անցնում է բոլոր չափերը։ Թուրքիան գործում է երկու կողմից, համ աշխատում է ռուսների համար, համ էլ աշխատում է ՆԱՏՕ-ի համար, եւ հետեւաբար համ Ռուսաստանի հետ է վատ հարաբերությունների մեջ, համ էլ ՆԱՏՕ-ի երկրների, որովհետեւ ՆԱՏՕ-ից ինֆորմացիան հասցնում է Ռուսաստան, Ռուսաստանից ինֆորմացիան հասցնում է ՆԱՏՕ։ Եվ Ուկրաինայում Թուրքիան ուներ Ուկրաինայի հետ ռազմական պայմանագիր, այդ պայմանագիրը այս մարտական գործողությունների ժամանակ չգործեց, ինչի համար էլ Ուկրաինան այսօր մեղադրում է Թուրքիային, մինչև պատերազմը իրենք կնքել էին ռազմական դաշնակցային պայմանագիր, որը պետք է գործեր, և Ուկրաինային պետք է Թուրքիան այսօր աջակցություն ցուցաբերեր, բայց Թուրքիան էլ ասում է, որ իրենք բարյակթարներ են տվել Ուկրաինային, Ուկրաինայում տեղակայել են բարյակթարների գործարան, և դա իրենց համար մեծ նվեր է ուկրաինացիներին, Ուկրաինային իրենք դրանից բացի առավել ոչինչ չեն կարող տալ։ Հնարավոր է սա ուղղակի ասում են որոշ տեղերում նման աղմուկ բարձրացնելու համար, որ Թուրքիան Ուկրաինային չի աջակցում, բայց թուրքական կողմը լավ էլ աջակցում է Ուկրաինային, կան նստակ ինֆորմացիաներ այն մասին, թե Թուրքիան ինչպես է Վարչու ահաբեկիչներին տեղափոխում Ուկրաինա, ինչպես որ բերում էր Լեռնային Ղարաբաղ, այնպես էլ տանում է Ուկրաինա ռուսների դեմ կռվելու։ Սիրիայից բերվում են Վարչու մարդիկ, տեղակայվում են Թուրքիայում և այնտեղից Լեհաստանի սահմանով մուտք են գործում Ուկրաինա, հետո հասնում են մարտի դաշտ։ Թուրքիայի ղեկավարությունը նաև պետք է հասկանա հետևյալը, որ իրենք, եթե անգամ ստեղծեն այդ մուսուլմանական դաշինքը, չեն կարող ՆԱՏՕ-ի դեմ դուրս գալ, որովհետև ՆԱՏՕ-ի երկրները հիմնականում այդ մուսուլմանական պետություններին, որոնք հնարավոր է ապագայում վտանգ սպառնան իրենց, վերահսկում են և ղեկավարում են, և առանց ՆԱՏՕ-ի թույլտվության որևէ բան այս աշխարհում չի կարող ստեղծվել, միայն Ռուսաստանի դաշնությունն է կարողանում ՆԱՏՕ-ի դեմ դուրս գալ, այն էլ այնպես չէ, որ ռուս ՆԱՏՕ-ական ուղիղ կերպով բախում է ընթանում, արանքում տուժում է Ուկրաինան, և ոչ ՆԱՏՕ-ն, ոչ էլ Ռուսաստանը համարձակություն չունեցան դուրս գալ միմյանց դեմ ուղիղ կերպով։ ՆԱՏՕ-ն հրաժարվեց Ուկրաինային զորք տրամադրել, Ռուսաստանն էլ հրաժարվեց ՆԱՏՕ-ի անդամ մնացած երկրների դեմ գործողություններ տանել։ Եվ կարելի է արձանագրել նաև հետևյալը, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ դարձավ և նոր զորացրեց իր բանակը, Թուրքիային աջակցել է Ամերիկան, և այսօր ինքը ուզում է իր խմբավորումը ձևավորել աշխարհում հրաժարվելով Ամերիկայից, եթե Ամերիկան զգաց, որ դա Թուրքիայի մտահաղացումն է և Թուրքիան գնում է դրան, Թուրքիայի վերջը կտան միանգամից, և դրա համար իրենք ունեն բոլոր միջոցները դա կիրառելու համար, և Թուրքիայի ղեկավարությունը շատ հստակ կարող է իմանալ հետևյալը, որ իրենք ՆԱՏՕ-ից դուրս գալուց հետո, եթե փորձեն դուրս գալ ՆԱՏՕ-ի դեմ, միանգամից կարող են կորցնել ամեն ինչ։ Թուրքիան գտնվելով ՆԱՏՕ-ի կազմում գիտակցում է կառույցի հզորությունը, և դժվար թե ցանկանա այդ կառույցը գցել իր ետևից։ Այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, Ռուսաստանի դաշնությունը հայտնեց հստակ հետևյալը, որ իրենք տեսնում են, որ Եվրոպան ուզում է Ռուսաստանի ստեղծած ջանքերը ջուրը գցել Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական բանակցությունների համար, և Ռուսաստանը արել է ամեն ինչ, որպեսզի ստեղծի խաղաղ պայմաններով հստակ ընթացակարգ, թե ինչպես պետք է կարգավորվի հայ-ադրբեջանական խնդիրը։ Այսօր Եվրոպան եկել և փորձում է անել ամեն ինչ, որ իր սրտով ամեն ինչ ընթանա և Ռուսաստանի տարածաշրջանից հանեն։ Ըստ էության դա այդպես է, եթե Եվրոպան լուծեց Ղարաբաղի խնդիրը, ուրեմն Եվրոպան է տարածաշրջանում իրավիճակի տերը։ Ռուսաստանը չի ցանկանում, որ Եվրոպան այստեղ իր քթի տակ հարցեր լուծի, մանավանդ Սովետական Միության նախկին երկրներին է վերաբերվում այս հարցերը, և Ռուսաստանը պատրաստվում է անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի այս հարցից դուրս շպրտի Եվրոպան և ինքը շարունակի հարցը ձգձգել, ինչպես որ ձգձգում էր 30
տարի անընդմեջ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժեր հայտնվում են Լեռնային Ղարաբաղում, բայց Ղարաբաղում տեղի են ունենում բախումներ ադրբեջանցներ եւ հայերի միջեւ, սպանվում են հայեր, հայ խաղաղ բնակիչներ եւ Ռուսաստանը որևէ արձագանք չի տալիս դրան։ Սա շատ ցավալի փաստ է եւ եթե մենք խոսում ենք ռուսների խաղաղապահական աշխատանքներից, ուրեմն պետքա նաեւ թերությունները շեշտենք։ Ռուսաստանի Դաշնությունը նաեւ իր արժեք դրված պարտավորվածությունները, որոնք վերաբերվում են դաշնակցային հարաբերություններին ու գոնե պայմանագրերին, չի կարողանում լիարժեք եւ պատճառ մակարդակով պաշտպանել ու պահպանել բոլոր պայմանավորվածությունները, ինչ վերաբերվում է դաշնակցային հարաբերություններին։ Ռուսաստանը, լինելով ՀԱՊԿ-ի ամենագլխավոր երկիրը, ՀԱՊԿ-ի օղակը, որը կապում է մնացած բոլոր երկրներին, մերժեց Հայաստանին, երբ Հայաստանը իր անվտանգությունը ապահովելու համար դիմեց ՀԱՊԿ-ին, որպեսզի ՀԱՊԿ-ի խաղաղապահ զորքերը մտնեն Հայաստանի եւ Ադրբեջանի սահման ու փորձեն տեղում կարգավորել իրավիճակը։ Պուտինը ինքը ստեղծեց այլ տարբերակ լուծման եւ բնականաբար մի քանի օրով կանգնեցվեց կրակը, զանգեց Բաքու եւ խնդրեց, որ Ալիևը չկրակի, որ ինքը հանկարծ ստիպված չլինի ՀԱՊԿ-ի զորքերը տանել ու տեղակայել սիրելի Ադրբեջանի դեմ։ Այսօրվա խնդիրը սա է, իրականում Ռուսաստանի Դաշնությունը փորձում է խանգարել, կամ եթե չի խանգարում, հաստատ ռուսներին դուր չի գալիս, որ Եվրոպայում որոշվում է Ղարաբաղի ճակատագիրը, որոշվում է հայ-ադրբեջանական բանակցությունները, ռուսները մտադիր են տապալել դրանք, ռուսները ցանկանում են տարածաշրջանում միայն իրենք որոշում ներկայացնեն եւ իրենց որոշումները պետք է լինի ընդունելի բոլորի համար, ըստեղության իրենց որոշումները միայն վնասակար է եղել Հայաստանի համար, Ադրբեջանի համար շատ էլ լավ որոշումներ են եղել, Ադրբեջանը օգտվել է այդ որոշումների հնարավորություններից, եւ այդ որոշումները Ադրբեջանին տվել են մեծ հնարավորություններ։ Իհարկե այսօր Ադրբեջանը բողոքում է, որ Ղարաբաղում տեղակայված ռուսական խաղաղապահ զորքերը ինչ որտեղ նաեւ Ադրբեջանի դեմ են կանգնած, բայց իրականում Ադրբեջանը դեռ Լիբանել գոհ է, ուղղակի Ալիևը նման հայտարարություններ է անում, որ իր ժողովրդին խափի, ասի, որ Ղարաբաղի մնացած տարածքներն էլ կգրավե, եթե Ռուսաստանի Դաշնությունը չմտներ Ղարաբաղ, բայց սպասեք 3-4 տարի հետո ամեն ինչ իր տեղն է ընկնելու, ռուսները գնացին, Ղարաբաղը վերցնում ենք մեր ձեռքը ամբողջությամբ, սա է Ալիևի ռետորաբանությունը այս շրջանում եւ այս իրավիճակի հետ կապված, նա փորձում է ժողովրդին համոզել, որ ինքը հերոս է եւ ինքը արել է իր ժողովրդի համար ամեն ինչ, նա փորձում է հայ ժողովրդին ու Հայաստանը ներկայացնել ամենավատ ձևով իր ժողովրդի մեջ ու խոսում է խաղաղությունից երկու երկրների միջև, ատելություն տարածելով հանդերձ։ Ադրբեջանի նախագահը չի պատկերացնում ինչ կարող է լինել իր հետ, եթե օրինակ խախտվի Եվրոպայում ձեռք բերված պայմանը։